Մինչ օվկիանոսից այն կողմ պրոֆեսիոնալ աստղերը պայքարում են չեմպիոնության համար, հայկական մանրահատակին մրցում են սիրողական բասկետբոլիստները։ Երևանի սիրողական լիգայի բոլոր աստղերի թիմը հյուրընկալեց Լատվիայի սիրողական առաջնության չեմպիոններին։ Մենք կարողացանք այս 4 տարում մեծ աշխատանք անել ու հասնել նրան, որ կարողացանք սիրողական մակարդակում արդեն ներգրավել մեծ թվով խաղացողների, մեծ թվով թիմերի, արդեն մարզերից թիմեր ունենք, որ հաջորդ մրցաշրջանից միանալու են մեզ, մասսայականացնում ենք ու սիրողական բասկետբոլը կարծում եմ այն հարթակն է, որտեղ եւ նախկին պրոֆեսիոնալները, եւ այն երիտասարդ մարզիկները, ովքեր նոր պիտի մտնեն պրոֆեսիոնալ, իրենց միավորող սենց մի հատ հարթակ է։ Կալիբրի թիմը կովկասյան տուրնե է անցկացնում։ Մինչ Հայաստան ժամանելը նրանք խաղացին վրացական թիմերի հետ։ Իսկ հա Հայաստանի հավաքականը առաջին անգամ մրցեց միջազգային մրցակցի դեմ եւ առաջին փորձը հաջող էր։ Մեր բասկետբոլիստները հաղթեցին 56-51 հաշվով։ Первый раз играем. Առաջին անգամ էինք խաղում Հայաստանի հավաքականի դեմ, զգացվում էր երկրպագուների աջակցությունը, կոշտ մրցավեճ էր։ Մենք մի փոքր մեծ ենք ձեր բասկետբոլիստներից, բայց կարծում եմ արժանի պայքար առաջարկեցինք։ Լատվիացիները կշարունակեն իրենց կովկասյան տուրնեն, իսկ հայ բասկետբոլիստները կմիանան իրենց թիմերին, որպեսզի շարունակեն պայքարը Երևանի սիրողական առաջնության երկրորդ մրցաշրջանում։ Հարություն Հակոբյան, Հարություն Նավասարդյան, Fast News։